Ճշգրիտ ախտորոշումը բուժման ճանապարհի ամենակարևոր առաջին քայլն է։ Էլեն Ռոբերտի Խնկոյանը բժիշկ, ռադիոլոգ, մամոգրաֆիայի եւ սոնոգրաֆիայի մասնագետ է, ավելի քան 17 տարվա մասնագիտական փորձով։ Երևանի պետական բժշկական համալսարանի բուժական ֆակուլտետն ավարտելուց հետո նա մասնագիտացել է ճառագայթաբանության ոլորտում, շարունակաբար կատարելագործելով իր գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները արտերկրում։ Նրա մասնագիտական գործունեությունը ներառում է բազմամյա աշխատանք մամոգրաֆիայի եւ ուլտրաձայնային ախտորոշման ոլորտներում։ Իմ կողմից իրականացվում են վահանաձև գեղձի, կրծքագեղձի, որովայնի օրգանների եւ փոքր կոնքի օրգանների ուլտրաձայնային հետազոտություն, բայց առավել մասնագիտացված են վահանաձև գեղձի, պարանոցային ավշահանգույցների եւ կրծքագեղձի հետազոտությունների մեջ։ Հմուտ բժշկուհու աշխատանքում կարևոր է ոչ միայն գիտական եւ տեխնիկական բարձր պատրաստվածությունը, այլև յուրաքանչյուր պացիենտի նկատմամբ անհատական եւ ուշադիր մոտեցումը։ Մասնագիտական զարգացումը նրա աշխատանքի անբաժանելի մասն է։ Բժշկուհին մշտապես հետևում է առողջապահական նորագույն ձեռքբերումներին, մշտապես մասնակցում է վերապատրաստումների եւ կատարելագործում իր հմտությունները արտերկրում, ժամանակակից ախտորոշման հնարավորությունները լավագույնս կիրառելու համար։ Էլեն Ռոբերտի Խնկոյան։